Ձմեռային օֆրոդն էլ դառնում է պատմություն։ Բայց քանի դեռ սարերում կա ձյուն, կարելի է դիտարժան մրցություն կազմակերպել։ Վերջին ձյունը հրաշալի հնարավորություն ստեղծեց կազմակերպիչների համար կրկին հավաքույթ կազմակերպել Վարդաշենում։ Այսպիսի մրցարշավ կազմակերպելու համար հսկայական ջանքեր են անհրաժեշտ։ Բայց բավական է էնտուզիաստները նախաձեռնություն ստանձնեն և նրանց կողքին հայտնվում են աջակիցներ։ Ավտոսան ընկերությունը իր վրա է վերցրել գլխավոր հովանավորի պարտականությունները։ Մրցարշավին աջակցում են նաև EV Center ավտոսրահը, Cut ընկերությունը իր ավտոխնամքի միջոցներով, Offroad Center Armenian և Jetman Electronics-ը։ Հենց այս ընկերություններն են, որ պատրաստել են մրցանակներ լավագույն մրցարշավորդների համար։ Առջևում B դասի մրցելույթներն են։ Չչարաշահենք ձեր համբերությունը և տեսնենք ովքեր են մասնակցում այս մրցությանը։ B դասում գրանցված արշավորդներն են Անդրանիկ Մինասյան, B01, Ռուստամ Սարգսյան, B17, Գևորգ Սարդարյան, B02, Վաչիկ Հախվերդյան, B25, Վահե Բակունց, B06, Արտաշ Հարությունյան, B08, Ռաֆիկ Բաբայան, B05, Սերգեյ Մինասյան, B20, Շահեն Պետրոսյան, B10։ Անդրանիկ Մինասյանի ամենագնացը հրաժարվում է առաջ շարժվել և ստիպում մրցակիցներին բաժանարար երիզը կտրելու ռիսկով շրջանցել իրեն։ Ոգևորությամբ է վարում իր վրանգլերը, որ քիչ է մնում լքի մրցուղին։ Կարծես վրանգլերի դիմապակու ցեխի շերտը Գևորգ Սարդարյանին թույլ չի տալիս նկատել բաժանարար երիզը։ Քսանհինգ համարով հանդես եկող Վաչիկ Հախվերդյանը մի պահ կորցնում է մրցուղու եզրագիծը։ Գողասահքն էլ կարող է նրա ամենագնացի հետ չարկատակ խաղալ։
Գևորգ Սարդարյանը վերջին պահին է նկատում մրցուղու բաժանարար գիծը։ Հենց դրա պատճառով նա կորցնում է դիրքը եւ տեղը զիջում 0-8 համարով հանդես եկող Արտաշ Հարությունյանին։ Գևորգ Սարդարյանի մեծ ձգտումը արդարացնում է սպասելիքները։ Նա միանգամից շրջանցում է իր մրցակիցներից երկուսին։ Իսկ Գևորգի այս սխրանքը կարող է ինչ-որ մեկը կրկնել։ Նա հերթական անցումը գրանցում է մրցակցի ամենագնացին հարվածելով։
Սերգեյ Մինասյանը մեծ արագությամբ է ընթանում ու ձայնային ազդանշանով անընդհատ ճանապարհ ուզում մրցակիցներից։ Շնորհակալություն ավտոդրայվի գործընկերներին։ Գլխավոր հովանավոր ավտոսան ընկերություն, Բարդալ ավտոյուղերով եւ KYB մեղմիչներով։ Պաշտոնական գործընկեր նոր տուն խանութների ցանց։ Իսկ մեր ավանդական աջակիցներն են Քեշուա Արմենիան եւ Արզնիկատ ընկերությունը։ Մեր աջակիցների շարքում են հայտնվել նաեւ GH Stone ընկերությունն ու Jetman Electronics-ը։ Շնորհակալություն նաեւ D-Energy ընկերությանը տոտ ապրանքանիշով։ Ավտոդրայվի նկարահանումներին եւ Drive Media-ին աջակցելու գործում Multigroup կոնցեռնը առանձնահատուկ տեղ ունի, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում կոնցեռնին, իդեմ նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Վարդաշենում տեղի ունեցած Jeep Trophy Sprint մրցարշավը ավարտվում է։ Տեսնենք ինչ արդյունքներ ունեն։ Նախ շնորհակալ եմ, որ բոլորդ մի մարդու պես արձագանքեցիք։ Ամեն մեկս մեր էջերում տեղադրեցինք այսօրվա միջոցառման մասին, անշահախնդիր բոլորս հավաքվել ենք, կազմակերպել ենք միջոցառում։ Եկեք մի հատ նախ առաջինը մենք ինքներս մեծ ծափահարենք, որ այսօր հավաքվեցինք լավ կոնտակտ։ Երկրորդ եկեք ծափահարենք մեր կրած գծողին, Կարենին։ Եվ երրորդ եկեք շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր որ եղան մեր կողքը։ Շնորհակալություն հայտնենք նախ առաջինը ավտոսան ընկերությանը, որ տարիներ շարունակ, չեմ հիշի արդեն երկար տարիներ շարունակ ավտոդրայվ հաղորդման գլխավոր հովանավորն է, նաև այսօրվա մեր գլխավոր հովանավորն է։ Պողոսյան Դավիթ։ Շնորհակալություն Կարեն ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնենք մեր երկրորդ գործընկերոջը Կարենի գարաժին։ Եկեք շնորհակալություն հայտնենք Կատ ընկերությանը իր քիմիական նյութերով։ Միքայելյան Անդրանին։ Շնորհակալություն հայտնենք EV Center-ին Հակոբյան Արտյոմին, ճիշտ աստեղ չի, բայց ներկայացուցիչ կա, Հովո ջան արի։ Եվ հաջորդ մեր գործընկերոջը Offroad Center Armenia։ Շնորհակալություն Արտյոմ ջան։
Եկեք մեր գործընկերներից տանք, կանչենք, որպեսզի այդ մեդալներն ու կուպոկները իրանցից մեկը հանձնի, եկեք կանչենք ավտոսան ընկերության հիմնադիր տնօրեն Դավիթ Պողոսյանին։ Ադաս, երրորդ տեղ Սպարտակ Պողոսյան։ Երկրորդ տեղ Շահեն Պետրոսյան։ Առաջին տեղ Կարո Բուլղադարյան։ Շատ ընկերության տնօրենն է, օֆրոդի համար շատ ուժեղ բան ունեն։ Mēs աղենգերները բան ենք քշում, օֆրոդ ենք քշում, այս քշում ենք բանի վրա, միջև օֆրոդի մասնակցել ավտոյի վրա, ու այս ցեխը ավոր հեշտ է դուրս գալի վրից։ Ֆեդաս, երրորդ տեղ Արտաշ Հարությունյան։ Երկրորդ տեղ Գևորգ Սարդարյան։ Առաջին տեղ Ռաֆիկ Բաբայան։ Մարդիկան իոյին ուրիշ ձև են նայում, յանի իոն ավտո է, ասես բանով, բայց այսօր իո քշողները, այս մրցումի 90%-ը իրանք են կազմակերպել։ Գլխավորը Անդոն, Վահեն, արել ենք անշահախնդիր, որ բոլորը ուղղակի հաճույք ստանայիք, լավներ, քշեիք, չգիտեմ, սպորտը զարգանա։ Օրենք ու հաջողություն մաղթենք արշավորդներին։ Կհանդիպենք։